Աուտիզմով անձանց իրենց ներփակված աշխարից մեկ այլ իրականություն տանելը մասնագետների առաջնահերթ ցուցումներից է։ 19-ամյա Դավիթ Ղազարյանը իմ ուղին սոցիալ հաբիլիտացիոն կրթական և մասնագիտական ուսուցման ցերեկային կենտրոնի սաներից է։ Նրա բացառիկ ունակություններն այս կենտրոնում բացահայտել են, երբ նկատել են, թե նա ինչպես է երգերն անսովոր արագությամբ յուրացնում և նմանակում։ Երաժշտաթերապիայի դասներ, ինքը պատաբար հեռախոսը, ինքը սիրում է, երբ որ հեռախոսը լինում, վերցնում է ու անմիջապես գտավ երգ ու սկսեց երգել, Բելլա Չաուներ, ու անթատ հետ էր տալիս, անթատ երգում էր հետը, հետ էր տալիս, չէր ստացվում, նորից հետ էր տալիս, ու զգացի, որ ինքը մենակ կարողանում է երգը սովորել։ Ֆենոմենալ հիշողություն և բացառիկ լսողություն ունեցող Դավիթը կենտրոն հրավիրված Կիպրահայ երգիչ Յուրի Մելիքովի հետ վոկալի դասընթաց է անցել։ Սիրում է հատկապես Չելենտանոյի երգացանկը։ Նրան նմանակելու հարցում այնքան արհեստավարժ է, որ կենտրոնում Դավիթին երբեմն իտալացի երգչի անվանբ են դիմում։ Դավիթը շատ լավ կարողանում է քայլերի հաջորդականությունը հիշել, դա օգնում է իրեն կենտրոնում բոլոր զբաղվածություններում ներգրաված լինել, ինչպես օրինակ թղթի արտադրությունում։ Մենք շատ լավ արդյունքներ են գրանցում կենտրոնում մեր երաժշտաթերապիայի, արտ-թերապիայի, էրգոթերապիստների, հատուկ մանկավարժների աշխատանքի արդյունքում։ Մենք ունենում ենք շահառուներ, ովքեր կարողանում են այստեղ սովորած իրենց զբաղվածությունները հանել դուրս, կիրառել որպես աշխատանքային հմտություն արդեն։ Աուտիզմ ունեցող երեխաներն ու դեռահասներն այստեղ հատուկ տարիքային լավագույն փորձի վրա հիմնված թերապիա և մասնագիտական ուսուցում են անցնում։ Այստեղ ստեղծված են նրանց հետագա զարգացման և հասարակության մեջ ինտեգրվելու հիմքեր աշխատանքի հետագա հնարավորություններով։ Յուրաքանչյուր հաջողված պատմություն դա մեզ համար մեծ հաղթանակ է, և մենք ունենք բազում հաջողված պատմություններ, և դա նրա շնորհիվ է, որ մեր այն կազմակերպությունների շնորհիվ է, որոնք կանգնած են մեր կողքին։ Դա իհարկե մեր մասնագետների Քրտնաջան աշխատանքի շնորհիվ է, բայց այնուամենայնիվ առանց աջակցության այն չէր կարող լինել։ Ուզում եմ կարևորել Վիվայի օգնությունը և աջակցությունը, որը շարունակական է և ունի երկար տարիների պատմություն։ Այս աջակցությունը արդեն միայն նյութական աջակցություն չէ, այն սիրո և հոգատարության դրսևորում է։ Վիվան երկար տարիներ աջակցում է աուտիզմ ունեցող երեխաների խնդիրներով զբաղվող իմ ուղին սոցիալ հաբիլիտացիոն կրթական և մասնագիտական ուսուցման ցերեկային կենտրոնին։ Ընկերությունը 18 տարվա ընթացքում ներդրել է ավելի քան 251 միլիոն դրամ։ Ալիսա Մելքոնյան, Երկիր Նեսոր։